Էդ որ ասում եք մեր հողերը, մեր հողերը, մեր հողերը, էդ սաղ մեր հողերը, էդ նախկիններն են ծախել։ Անգամ եթե մեր վարչապետն է ծախել, լավ արել։ Մենք մեր վարչապետի կողքին ենք։ Վարչապետ ջան, ներքին թշնամուն վերացրա, սրանք արդեն անտանելի են, մենք ձեր կողքն ենք, լուծեք դրանց հարցերը։ Հայելի պարոն վարչապետ, 10 օրով դարի Ստալին ու գիշերով մաքրի էդ բոլոր դավաճաններին, մենք քո կողքին ենք վարչապետ ջան։ Էդ ծախվածները ուզում են մեր երկիրը քանդեն։ Հա ու դու ճիշտ ես ասում, որ Շուշին ադրբեջանական է, որովհետև ավելի լավ է ադրբեջանցի ղեկավարի ես երկիրը, քան էդ թալանչի նախկինները գան։ Ու էդ սաղ ցույցանողներին պետք ա սատկացնել, որովհետև նախկինների սարքած պատերազմը մեր վարչապետը կանգնացրել ա ու մեր երեխեքին փրկել ա։ Իրոպե աղջի, բայց մենք երեխա ունենք։ Մենք չունենք, բայց եթե ունենայինք կփրկեր, չէ։ Ու իսկ այդ ընդդիմությունները սաղ 10,000 դրամով ծախվածներ են։ 10,000 չէ, 5,000-ով, 10,000-ով տային մենք էլ կգնայինք։ Քեզ ինչքան են տվել ես վարչապետի կողքը կանգնածեմ ասելու համար։ Ինձ 3,000։ Բայց ինձ խի են 2,000 տվել։ Չէ, ողբեր, ես էլ խոսացող չեմ, թռանք։